Պարոն Սիմոնյան, այնուհանդերձ ինչ չեք կարծում ընտրություններից 1 տարի անց, որ դուք ապագա կայի խոստումը ձախողել եք եւ ձեր հեռանալու ժամանակն է։ Չէ, չեմ կարծում։ Նորմալ է, որ մենք ունենում ենք պատերազմ Հայաստանի տարածքներում։ Չէ, նորմալ չի։ Ապագան ո՞ն։ Ապագան այն է, որ մենք պատերազմ չունենանք։ Բայց ունենում ենք։ Հասկանալի է խնդիրը, որը որ պետք է մենք լուծենք։ Հիմա եթե դուք գալիս եք ու ես ձեզ հարցազրույց չեմ տալիս, օրինակ ազգային ժողովում, դուք պետք է այլևս հեռանաք ֆակտորայեմ կայքից։ Թե ոչ։ Բայց ինչի հրապարակից այսքան ժամանակ չեք հեռանում, այնքան սուտ տեղեկություն ինչքան հրապարակում ատպակերվել, երևի կարելի ասել, որևիցե լրատվամիջոց չի կարող գլուխ գովալ։ Չեմ ասում այն ամեն ինչ, ինչ որ դուք անում եք, սկսած հայհոյանք որպես գլխագիր դնելով, որպես թերթում հայհոյանք դնել, դուք պետք է, այդ իմ կարծիքը չէ, ձեր դրած վերնագիրն է։ Չեմ թիրախավորում, խղճում եմ։ Փոխության տարբերակը կքննարկեք։ Ինչ մասնակի իշխանապահություն։ Ռոբերտ Քոչարյանի առաջարկած Ես ներողություն եմ խնդրում, պարոն Քոչարյանը շատ ճիշտ ասաց, որ մատերն էլ կտրեն, որևիցե մեկը իր համար եւ Իշխան Սաղաթելյանի համար չի քվյարկի, չհասկացա ճիշտ ասած Իշխան Սաղաթելյանին խիփուրը տվեց, բայց հարցը չի։ Պարոն Քոչարյանի դա իհարկե դա կարծում եմ դա աբսուրդ է։ Պարոն Քոչարյանի ասուլիսները վերածվել են այն, որ չգիտես ինչ անես, արի ասուլիս տանք, տրամաբանությամբ ասուլիս տալու, ու ընդհանրապես դե արդեն հարց են, չես չէիք լսում, որ հրավերը եղել է կարելի ասել 5 ամիս առաջ։ Հինգ ամիս առաջ է հրավերը եղել, եթե հետաքրքիր է կարող եք տեսեք, եթե դե բայց մեր օրակարգը ոչ չի փոխվում, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը քննարկման ենթակա չէ եւ ինքնիշխանությունը նույնպես ենթակա չէ։ Ես Հայաստանի Հանրապետությունում կամ մեկ ցանկալի տեխնացու եւ իր համար քվեարկել են եւ ինքը այսօր զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը եւ ես ինձ առանց իմ երկրի այսօրվա ղեկավարի քաղաքական ասպարեզում այս պայդրությամբ ընդհանրապես չեմ պատկերացնում։ Հաջորդ պահին էլ դժվար։ Պարոն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյանը իր հարցազրույցում անդրադառնալով պատասխանելով Լևոն Տեր-Պետրոսյանի կոնսոլիդացիայի հրավերին, ըստեյության ասաց, որ մենք այդ աջակցության կոնսոլիդացիայի կարիքը ճակատավոր ասած չունենք։ Ձեզ քննադատում եմ, որ որտեղից է գալիս ձեր այդ ինքնավստահություն, որ այս պատերազմական, այս ճգնաժամային իրավիճակում անգամ դուք դեմ եք այդ համախմբմանը։ Գիտեք ինչ, ես կկրկնեմ այն, ինչ որ ասել եմ, թող առաջարկը լինի, մենք այդ առաջարկը կքննարկենք։ Իսկ ինչ վերաբերում, չէ, այդ առաջարկը թող լինի, չկա այդ առաջարկը։ Նախ իրանք հենա թող մի հատ իրար մեջ հասկանան իրանք ինչ են ուզում, թող առաջարկը լինի։ Ես պնդում եմ, որ այդ առաջարկը երբ որ լինի, դա իմ կարծիքն է, վարչապետը կհանդիպի, որովհետև վարչապետը երբևիցե չի մերժել նման հանդիպումներ, եւ եթե մենք հանդիպում ենք օրինակ արտախորհրդարանական ընդդիմության հետ, այնտեղ գրված չի, որ արտախորհրդարանական ընդդիմություն, բայց SSS մարդիկ պետք է չգան։ Ուղղակի գիտեք ինչ, հələ մի հատ այդ կազմը պատկերացրեք, էլի Լևոն Տեր-Պետրոսյան, կաթողիկոս Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, ես չեմ ուզում Բաքո Սահակյանին եւ Արկադի Գուկասյանին նշեմ, հələ մի հատ այդ կազմը պատկերացրեք, այդ կազմը ես բացառում եմ, որ այդ կազմը միասին ինչ որ բանի շուրջ, ինչ որ դրական բանի շուրջ կպայմանավորվեն եւ փորձը դա ապացուցում։ Եթե պայմանավորվելու լինեին 30 տարի անցել է, իրար մեջ գոնե կպայմանավորվեն, մարտի 1 չէինք ունենա, օպերացիա կալցի Սարամյանի վրա չէինք ունենա եւ հոկտեմբերի 27 չէինք ունենա, շատ ու շատ այս դեպքեր չէինք ունենա։ Թերահավատորեն, շնորհակալություն։